Մարտի 23-ից 24-ը քաղաքային շաբաթօրյակի օրեր են։ Հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ նման հանձնարարություն է տվել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Քաղաքապետարանը կտրամադրի շաբաթօրյակի կազմակերպման և անցկացման համար անհրաժեշտ բոլոր պարագաները։ Շարունակվում է ամենօրյա հսկողությունը հասարակական ավտոտրանսպորտային միջոցների սպասարկման որակի նկատմամբ։ Մարտի 1-ից միկրոավտոբուսային 3 երթուղիներ փոխարինվել են ներկրված 36 ավտոբուսներով։ Մասնավոր ընկերությունների կողմից ներկրվել է ևս 80 նոր ավտոբուս, որոնք առաջիկայում կշահագործվեն համապատասխան երթուղիներում։ Այրաքաղաքում շարունակվում են փոսալցման աշխատանքները, առաջիկայում կկատարվեն նաև փոսանորոգումներ։ Հանձնարարվել է հսկողություն սահմանել այրաքաղաքում սանմաքրման աշխատանքների պաշտաճ իրականացման ուղղությամբ։ Տարոն Մարգարյանը հիշեցրել է, որ պարտավորություններից խուսափող տնտեսվարողները կենթարկվեն վարչական պատասխանատվության, իսկ մարտի 8-ին կանանց միջազգային օրվա կապակցությամբ այրաքաղաքում վաղ առավոտից կանցկացվեն տոնական լայնամասշտաբ միջոցառումներ։